Барли Кристаллайн Амов Джур Патмаканах Пюриц. Բարև ձեզ Տիկին Պոստանջան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը, ներկայացնեմ Տիկին Պոստանջանին, Երկրի Ծիրանի կուսակցության ղեկավար, նախագահ, երեկ դուք հայտարարությամբ հանդես եկաք, ինչու նպատակահարմար կտաք այս փուլում, հա, այդ հայտարարությամբ հանդես եկաք, խոսքը վերաբերում է նրան, որ նախկին վարչապետ Վազգեն Մարնուկյանը երեկ կարող ենք ասել կոչ հայտարարություն ուղղեց, որ օրինասական վիճակում է երկիրը եւ հետ այս իրավիճակում չի կարող այսօրվա կառավարությունը, կառավարության ղեկավարը, հա, այս իրավիճակից դուրս հանել եւ պետք է օր վարկյան առաջ հրաժարական տա եւ զինվորական իշխանությանը ղեկավարությանը փոխանցի իշխանությունը, որից հետո մի քանի ժամ հետո դուք արձագանքեցիք, այսպես դուք ձեր կուսակցությունը արձագանքեցի, ինչու՞։ Եկեք այսպես ասենք, որ այս արձագանքը վաղուց է արդեն հասունացել, ոչ միայն ես կարծում եմ Վազգեն Մանուկյանի մոտ է նման մտադրություն եղել, այլ բավականին արդեն երկար ժամանակ է, երբ հիշում ենք ինչպիսի առաջին ուղերձը Նիկոլ Փաշինյանը, երբ հայտնեց, որ մենք ունենք բավականին մեծ կորուստներ, թե տարածքային, թե մարդկային, եւ նաեւ հայտնեց, որ դիվերսոն խմբերն են արդեն ներթափանցել մեր հայրենիք, դրանից արդեն մի քանի օր առաջ նա հավաքել էր քաղաքական ուժերին եւ սեղանի վրա էր դրել բոլոր այն մտահոգությունները, որը նա հրապարակեց երեկ չէ առաջ օրը, երբ ասաց, որ պետք է լինեն ցավալի փողզիջումներ, Ադրբեջանը պահանջում է կապիտուլացիա, եւ նաեւ հայտնեց, որ իբրև թե Արցախահայությունը կապիտուլացիա չի ցանկանում Ադրբեջանի, եւ այսպիսի երբ եզրույթներ նա օգտագործեց, այլևս հավանաբար մարդիկ գտնում են, որ չի կարելի լռել, եթե մինչ այդ մենք ցանկանում ենք, որպիսի հանրության մոտ չլինի որևիցե տարակարծություն, որ չկա միասնություն, չկա ազգային կոնսոլիդացիա, ապա այս պարագայում, երբ հենց ինքը Նիկոլ Փաշինյանը արդեն հրապարակեց, որ սեղանի վրա դրված ցավալի փողզիջում այդ եզրույթը եւ կապիտուլացիա եզրույթը նա օգտագործել է։ Այստեղ ընդրություն չկա կամ ցավալի։ Այո, սա պարզեր, սա պարզեր արդեն բավականին երկար ժամանակ, երբ առաջին անգամ ինքը ուղերձով հանդես եկավ, բայց չօգտագործեց այդ եզրույթները։ Ցավալի փողզիջում, կապիտուլացիա եզրույթ նա չօգտագործեց, նա օգտագործեց մեկ այլ եզրույթներ։ Ես նշեմ, որպեսի հանրությունը նույնպես հասկանա, նա օգտագործեց, մենք ունենք տարածքային կորուստներ, մենք ունենք հսկայական մարդկային զոհեր, եւ մենք ունենք արդեն դիվերսիոն խմբերի ներթափանցում մեր հայրենիք։ Միգուցե բառացիորեն չեմ ասում, բայց այս եզրույթներն նա օգտագործում։ Իսկ այս անգամ երեք չի առաջ օրը նա օգտագործեց արդեն այս եզրույթները, որը հանրությունը անմիջապես հասկացավ, եթե այն եզրույթները հանրությունը չէր հասկանում, այս եզրույթները հանրությունը անմիջապես հասկացավ, եւ արդեն այն ժամանակ էր պարզ, որ այս վերջին եզրույթներն են սեղանի վրա դրված, եւ հետեւաբար, եթե այս եզրույթներն են, ապա մենք արդեն չենք կարող գնահատական չտալ, որ այս պահի դրությամբ Նիկոլ Փաշինյանի ղեկավարած կառավարությունը հանգել է այն սահմանին, եզրագծին, որը իրենից ակնկալում են, այսինքն այն մյուս կողմը, թշնամին ակնկալում է, որ նա պետք է գնա կապիտուլացիայի, նա պատրաստ էր նույնիսկ ստորագրեր այդ ցավալի փողզիջումները, որովհետև նա է այդ մասին հայտարարել, հետևաբար նա չի կարողանում կատարել իր պարտականությունները, այս պահին ես չեմ խոսի դավաճանության մասին, այլ եզրույթներ չեմ օգտագործի, որովհետև ամեն դեպքում հաշվետվության պահը գալու է, բայց միանշանակ է, որ Նիկոլ Փաշինյանը այլևս իզորու չէ կառավարել այն բոլոր գործընթացները, որը խոսում են այն մասին, որ վիճակը ծայր է, հեղ է,
Եվ այս ծայրահեղ վիճակում իհարկե պետությունը պետք է ղեկավարեն ռազմաքաղաքական լուրջ մի գործոն ազդեցություն ունեցող եւ փորձառություն ունեցող մարդիկ, մասնավորապես ռազմական գործիչները։ Եվ այստեղ թող որևիցե մեկը չփնտրի, որ մեկը ուզում է իշխանություն եւ այլն։ Այսպես շարունակվելու դեպքում 3 օրից մենք կկործնենք մեր պետականությունը։ Եթե մենք կործնում ենք Արցախը, ապա արդի հայոց պետականության նաև դադարումն է տեղի ունենալու։ Սա իրական, իրատեսական սցենարն է, որով այս պահին թշնամին գալիս է առաջ։ Այդ հայտարարությունը արեց Վազգ Գերմանիկյանը, արձագանքը բավականին, հա, մեծ էր, բայց հանրային են, բան չի ձևավորվում, որ այդ պահանջը հենց հիմա դրվի սեղան, եթե դուք ասում եք, այսպեսի օրասական վիճակի հնարավոր է, իդեպ արդեն, չգիտեմ, շատ թշնամին բավականին, հա, առաջ եկել են իմաստով, որ արդեն վերջով հայտարարեցի, որ արդեն հարվածում է Ստեփանակերտի վրա, Շուշի ուղղությամբ եւ այլն, եւ այլ, կա այդպիսի հանրային բան պահանջ ձևավորված է, թե ձևավորված չէ, թե այլևս արագ ռազմական իշխանության էլիտայի քաղաքական ուժերի արագործելու բան է։ Ես կարծում եմ, որ հանրային պահանջի կամ հանրային պահանջի ձևակերպման եւ հայտի ժամը չէ, այլ ռազմական ղեկավարությունը իրենք պետք է վերցնեն իրենց ձեռքը, ամբողջ ղեկավարությունը, եւ իհարկե նաեւ Նիկոլ Փաշինյանին չեզոքացնեն այդ բոլոր գործընթացներից, որովհետեւ մենք հասկանում ենք, որ մեկ ամսվա ընթացքում մենք ունենք հսկայած ավալ կորուստներ, եւ որպիսի այդ կորուստները մենք կարողանանք նաեւ վերականգնենք, մեզ պետք է լուրջ ռազմական ղեկավարություն։ Այսինքն մենք տեսնում ենք, որ մեկ ամսվա ընթացքում թշնամին մեզ հյուծեց, թշնամին մեզ զրկեց մեր առավելություններից, մինչդեռ մենք թշնամուն ոչինչից դեռ չենք զրկել։ Այսինքն թշնամին նորից օգտագործում է իր ռազմավարական նշանակության և օդանավակայանները, և գազամուղ, նավթամուղ և այլն։ Եթե մեր օթային հարվածները հնարավոր չեն, չեն կարողանում խոցել տվյալ ռազմավարական թշնամու ռազմավարական նշանակության օբյեկտները, ապա այստեղ պետք է ներգրաված լինեին նաև մեր հատուկ ջոկատները։ Ուր են այդ հատուկ ջոկատները? Իսկ ես գիտեմ, որ հատուկ ջոկատները ներգրաված չեն այս գործողությունների մեջ։ Ես գիտեմ, որ փայլուն ռազմական գործիչները մեր, որոնք առաջի պատերազմն են հաղթել, այդ փայլուն ռազմական գործիչները այսօր պարապ են, չգիտես որտեղ են։ Եվ եթե շտաբը, ռազմական շտաբը ղեկավարել են մի այնպիսի մարդիկ, ովքեր որ ընդհանրապես ռազմական գործից տեղյակ չեն, ապա հասկանում ենք, որ մենք ունենք արդեն պարտություն, և այս պարտությունը մենք իրավունք չունենք թույլ տալու։ Եվ երբ տեսնում ենք նաև թշնամու կողմից հրապարակած նյութերը, հասկանում ենք, որ թշնամին ուղակի ծրագրված, քայլ առ քայլ, մշակված, գրագետ իր նպատակին մոտենում է, բայց մենք նորից շարունակում ենք անընդհատ միայն և միայն պաշտպանվել, մինչդեռ առաջին օրերը պատերազմի, ոչ թե մենք պետք է որդեգրեինք պաշտպանական ռազմավարությունը, դոկտրինը, այլ ընդհակառակը մեր ռազմավարությունը պետք է լիներ հարձակվողական, ոչ մի հարձակվողական գործնեություն մինչ այս պահը տեղի չի ունեցել։ Երեկ մենք լսեցինք պաշտպանության նախարարի հայտարարությունը, և այսպիսին էր, եթե մեկ անգամ նորից Սյունիքի վրա հարձակման պայմաններում, եթե ևս մեկ անգամ լինի նման հարձակում, մենք քարուքանդ կանենք և այլը։ Նման հայտարարությունների կարիքը չկա, գործողության կարիքը կա, քարուքանդ անելու կարիքը կա։ Այս պահին մեկ ամիս է անցել, ուրեն մեր այդ ջոկատները, որ պետք է մտնեն և ամբողջ Ադրբեջանը քարուքանդ անեն։ Ոչ, Նիկոլ, մենք ուզում ենք Ադրբեջանի կապիտուլացիա, մենք բացի կապիտուլացիայից Ադրբեջան քաղաքական նախագծի վերացումն ենք մենք պահանջում։ Դա է մեր այսօրվա օրական կրքը, մենք այլ օրակարգ չունենք։ Այդ օրակարգով մենք կարող ենք զրսվել նաև Էրդողան Թուրքին,
Այդ օրակարգում մենք կարող ենք զսպել թուրքական բոլոր ծրագրերը։